Եկեք գերց լինենք։ Մեզ Հայաստանցի տղամարդկանց հաճախ մեղադրում են, որ կանանց միամսյակ են հրճակել, բայց իրականում մարտի 8-ից հետո մեր սիրելի կանանց իսպար մոռանում ենք։ Այդ ճյուր, անարդարացի և իրականությանը բացարձակապես չհամապատասխանող կարծիքը հերքելու համար, որոշել եմ այս միամսյակի ընթացքում 10:01 անդրադառնալ կանանց թեմային։ Այսօր հենց 10 օր է անցել մարտի 8-ից և ուրեմն թույլ տվեք խոսել այն մասին, թե ինչպես կանայք կարող են բարելավել իրենց կյանքը։ Խոսքը ֆինանսական վիճակի բարելավման մասին չէ, ֆինանսական հարցերով դիմեք ֆինանսների նախարարությանը կամ ավելի հեշտ եղանակ կա, պարզապես ամուսնացեք մեծահարուստի հետ։ Խոսքը հոգեբանորեն ձեր կյանքը բարելավելու մասին է։ Բրիտանացի երկու մասնագետ կա, Բեք Հովարդը և Դենի Լուքերը, որոնք կանանց համար կազմել են ուղեցույց։ Եվ այդ ուղեցույցը օրերս հրապարակել է մի կազմակերպություն, որը կոչվում է Good Witches of the North, այսինքն հյուսիսի բարի վհուկները։ Այս բարի վհուկները կանանց առաջարկում են հենց կանանց միամսյակ, այսինքն երևի ըստ մարտի օրերի քանակի 31 քայլ անել կյանքի բարելավման ուղղությամբ։ Շատ ճիշտ եք, մարտի կեսից ավելին արդեն անցել է, ու նաև հաղորդմանս ժամանակը սահմանափակ է, թույլ տվեք ուրեմն ներկայացնել բարի վհուկների 31 խորհուրդներից ընդամենը մի քանիսը։ Սկսենք առավոտից։ Ժողովրդն ասում է, թարս ոտքից կամ թարս ոտքով եմ վեր կացել անկողնուց, ոչ էլ վեր կացեք։ 5 րոպե շարունակեք մնալ անկողնում և մտածեք, թե այդ նոր օրվա ընթացքում ինչ լավ բան կարող է պատահել։ Նովոսիբիրսկից Skype-ով ձեզ հետ կկապվի խոփանով աշխատող ձեր ամուսինը և կասի, որ գործատուն վերջապես փող է տվել, կամ մի քանի ժամից դպրոցից կվերադառնա ձեր տղան, կգրկի ձեզ ու կասի, «Մամ, Աշոտյանն այսօր գովասանագիր կամ շնորհակալագիր է պարգևել ինձ»։ Պարզապես 5 րոպե մտածեք բացվող օրվա դրական ակնկալիքների մասին։ Երկրորդ, ձեր պրոբլեմները ձեզ վրա ֆիզիկապես են ազդում, դուք չեք նկատում, իսկ մարդիկ նկատում են։ Երբ դուք ձեր պրոբլեմների մեջ խորասուզված փողոցով գնում եք, ձեր հայացքը անընդհատ գետնին է ուղված։ Սենյակով այս կամ այն կողմ եք քայլում, էլի ձեր հայացքը հատակին է։ Ձեր պրոբլեմները ձեզ ներքև են ձգում։ Թույլ մի տվեք, նայեք ուղիղ առաջ։ Չգիտեմ, արդյոք բրիտանացի բարի վհուկների այս խորհուրդը կարող է ընդունվել հայ հասարակության կողմից, որի մի մասը մինչև հիմա համոզված է, որ իսկական հայկինը փողոցով քայլելիս անպայման պետք է ներքև նայի, այսինքն հայկինը անպայման պետք է ցույց տա, որ շատ ծանր մտորումներ ունի, ասենք սահմանադրական բարեփոխումների հետ կապված։ Երրորդ, կոնկրետացրեք ձեր երազանքները, այսինքն հասկանալի է, որ ուզում եք ամերիկյան հայտնի հեռուստասերիալում գլխավոր դերը խաղալ և Օսկարի արժանանալ, բայց բրիտանացի բարի վհուկները շատ ավելի պարզ բան են առաջարկում, փորձեք, հենց հիմա վերցրեք մի սպիտակ թուղթ, մատիտով կամ գրիչով մեջտեղից մի գիծ քաշեք, աջ կողմում նկարեք այն վայրը, որտեղ հիմա եք, ասենք Երևանի 16-րդ թաղամասի ձեր բնակարանը, որից բնականաբար շատ դժգոհ եք, որովհետև ես էլ եմ 10 տարի այնտեղ ապրել և մեկ-մեկ ցանկություններ առաջանում պարզապես հաշվեհարդար տեսնել այդ 16 հարգանի շենքերի ճարտարապետի հետ։ Լոգարանի դուռը բացում ես, դիմացի պատշգամբից քեզ տեսնում են, բայց լավ, դա կապ չունի։
Այս իրողությունը, այսօրվա ձեր իրողությունը նկարում եք թղթի աջ կողմում, իսկ ձախ կողմում սկսում եք նկարել այն վայրը, որտեղ կուզեիք ապրել, այսինքն ձեր երազած վայրը, ասենք Վահագնի թաղամասը, աշտարակի ճանապարհին կամ հյուսիսային պողոտան։ Գիտեմ, որ հիմա այս հաղորդումը դիտող կանանցից շատերը արդարացիորեն վրդովված մտածում են, բայց ինչպես կարելի է մեր երազանքները սահմանափակել ապարանի ճանապարհով. Լոնդոն, Փարիզ, Նիցա, Մայամի Բիչ, լավ, գոնե Բադեն-Բադեն, բայց բրիտանացի այդ բարի վհուկները իմ կարծիքով շատ ճիշտ խորհուրդ են տալիս. Կենտրոնացեք հնարավորի վրա, նպատակ դրեք, ուզում եմ ապրել Նարեկ Սարգսյանի կառուցած տանը, Հյուսիսային պողոտայում, իսկ դրա համար պետք է ընդամենը մի փոքր բան, փող, այսինքն հենց այսօրվանից որոշեք, ինչու եք չիպս ու հանքային ջուր գնում, ինչու եք դրա վրա փող ծախսում, եթե օրինակ 50 գրամանոց մի տուպ չիպսի փոխարեն, կարելի է մի 2 կիլոգրամ շատ լավ որակյալ կարտոֆիլ գնել, իսկ հանքային ջրից ընդհանրապես կարելի է հրաժարվել, մանավանդ եթե ապրում ես Դիլիջանում, որի ծորակի ջուրը միայն Սան Ֆրանցիսկոին է զիջում։ Ու ընդամենը ևս մի խորհուրդ կհասցնեմ ընդգրկել այս հաղորդմանս մեջ, բրիտանացի բարի վհուկների 31 խորհուրդներից, կանայք, գնահատեք այն, ինչ ունեք, երբեք մի մտածեք այն մասին, ինչ չունեք, մտածեք այն մասին, ինչ ունեք, հետո ինչ, որ հարևանի կինը ջիփ է քշում, ինքը պաշտոնյայի կին է, իսկ ձեր ամուսինը ոսկի ձեռքեր ունի, ատաղծագործ է, դրան գումարացել մեկ-մեկ անմահական խաշլամա է պատրաստում։ Բայց ամենակարևորը, որը կանանց խորհուրդ են տալիս բրիտանացի բարի վհուկները, քիչ բողոքեք։ Բայց այս մասին, ինչպես ասում են դասատուները, հաջորդ հաղորդման ժամանակ, 10 օր հետո, եթե իհարկե դեմ չեք։